Իկարելի է։ Իհարկե, հանձնում։ Պավել Ավագյան, Ալյանս Կուսակցության խորհրդի նախագահ։ Իհարկե, առաջնորդին շնորհակալություն հրավերի համար։ Ես պետք է ասեմ հետևյալը, որ բոլոր բանախոսների հետ համաձայն եմ։ Բոլորի հետ։ Բայց մտածենք, ինչ ենք անելու։ Ես ինչ որ հիմա ասեմ, դա իմ սուբյեկտիվ կարծիք կլինի եւ Ալյանս Կուսակցությունը կհամաձայնվի ինձ հետ, թե չէ, դա արդեն երկրորդական է։ Լուծումը Հայաստանի եւ Արցախի, ոչ Հայաստանում է, ոչ էլ Արցախում։ Հարցի լուծումը։ Մենք ինքնուրույն չենք կարող այդ հարցը լուծել, երկար տարիներ չենք լուծել եւ հիմա էլ չենք կարող եւ չենք լուծել։ Թե ինչ կկատարվի 31-ին, ադրբեջան ժամանակ։ Ուղղակի կարելի է կանխատեսել, սխալվել կամ չսխալվել։ Բայց ինձ թվում է, որ 31-ին կկատարվի հետևյալը։ Եթե հիշում եք բոլորս էլ, Սերժ Ազատիչի ժամանակ, որ ինքներ նախագահ, մենք գնում էինք ուր, Եվրոմիություն, երկար տարիներ։ Պատրաստվում էինք, գնում էինք, եկավ սեպտեմբերը, սեպտեմբերի 3-ին, եթե չեմ սխալվում, այդ հարցը միանգամից փոխվեց։ Մենք գնացինք Եվրոմիությունից, հրաժարվեցինք կոպիտ ասած եւ գնացինք հակառակ կողմ։ Ինձ թվում է, որ 31-ին կարող է կատարվել նույն բանը։ Եթե նման բան չկատարվեց, Հայաստանի Հանրապետության տարածքում Արցախում կլինի պատերազմ, միգուցե կարճատև, բայց կլինի պատերազմ։ Ինչու կավարտվի այդ պատերազմը եւ ումտեն, որը ասել լավ հասկանում։ Կամ նորից 11-րդ կարմիր բանակը կգա եւ կփրկի այն, ինչ որ մնա Հայաստանից, կամ Հայաստանը գոյություն չունենա, որպես երկիր գոյություն չունենա։ Մենք նորից կարող ենք այդ ծանր պայմաններում դիմել Ռուսաստանից, Ռուսաստանին ընտրելու, եկեք միացեք, եկ մենք միանանք ձեզ, ինչ որ դեպի կարգավիճակ տվեք, մի գուբերնիա տվեք, մի բան տվեք, մի փոքր բան սարքեք, մեր համար տվեք, ու դրանով փրկվենք, ուրիշ ճանապարհ չունենք։ Ուզում եք, այ ճիշտ էին ասում բանախոսները, եկեք կոնսոլիդացիա անենք, հավաքվենք, մարդկանց դուրս հանենք, քանի հազար մարդ մենք կարանք հանենք, ազնիվ եկեք, մտածենք և խոսենք։ 50,000, 60,000 չեն կարող, ես դες լիարժեք ասում եմ, մենք չենք կարող 40-60,000 մարդ հավաքենք։ Գուլմինցյան թիվը որն է, որ Հայաստանի Հանրապետությունում փոխենք 100,000, 120,000, մենք չենք կարող այդ թիվը ապահովել։ Ոչ մի ուժ այստեղ նստած եւ մի 40 ուժ էլ որը դուրս է, մենք չենք հավաքի այդ ուժերը, այդ զանգվածը չենք հավաքի։ Իսկ ինչ։ Դա չենք հավաքի, որովհետեւ ազգաբնակչությունը հիմնականում հոգնած է այդ բոլոր կուսակցություններից, այդ բաներից, նրանք ապրում են իրենց առօրյայով, մի մասը ընդհանրապես չի խառնվում, անտարբեր են, իրենց հացի մասին են մտածում, բան են մտածում, այսքան փորձեր եղան, այսքան բաներ եղան, մարդիկ կողքից նայում, եթե նրանք նույնիսկ չեն գնում այդ միտինգներ, բայց կողքից նայում են, լսում են, ասում են՝ իլի չեղավ, իլի բան չփոխվեց։ Եվ առնվազն երկու անգամ ձեր նշած թիմը հավաքել առնվազն երկու անգամ։ Իլի բան չփոխվեց։ Եվ ոչինչ չփոխվեց։ Բայց հավանաբար չկա։ Կան իշխան։ Առնվազն իրատեսական չի։ Իրատեսական չի, ես դրան եմ ասում։ Կրիտիկիսկի սկսում։ Կրիտիկական մասան Երևան քաղաքում դա Շոժան, հերթով, խնդրում, ես էլ դրա համար ամենասկզբից ասի, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Հավանաբար իրանք էլ չեն հավաքել։ Չեն հավաքել։ Հրապարակում այդքան չեր տեղ։ Չեն հավաքել։ Քաղաքում ամեն ինչ կախված կլինի 31-ից,
Այո, մենք էլ ենք միանում այս նախագծին, ինչ որ լինի, ավելացնելու երևի բաներ կլնեն։ Այսա կկարծանք, հակլսանք։ Խնդրեմ, բանալ, հետո խնդրեմ։